Вы очень опасный человек, не пьёте, не курите, женщины, вы очень опасный человек։ Տես բան միանգամից այնտեղ նկատվում է։ Ձեր ասածից հասկանում ենք, որ թուլություններն էլ այնուամենայնիվ կյանքին վնաս չեն, եթե կա առաքելությունը, եթե կա ապրելու ցանկությունը։ Եթե դու կարող ես տիրապետել, հա, իհարկե ոչ, իհարկե ոչ, բայց շատ անգամ, օրինակ, մի հատ լավ գերմանական գարեջուրից ես երբեք իմ չեմ զրկի, հաստատ չեմ զրկի, այդ հաստատ։ Հրաշալի։ Դուք ձեր ծննդյան թիվը չասացիք, բայց դե որ բաց ինֆորմացիա է, դրված է, դուք ոնց որ Բացարեք նայեք։ Հա, նայած, նայել եմ, բա իհարկե, բառած Համաշխարհն եք ուզում իմանալ։ Հա, չէ, ուզում որ Նայեք, ես ասեմ, ինձ բոլոր մարդիկ, ով հարգում եւ սիրում են, իմ ծննդյան թիվը գիտեն։ Դուք ծնվել եք պատերազմի, այսպես ասած, տարիներին եւ ձեր հիշողությունն է որպես մարդ, որ 44-ից մինչև հիմա, ինչն է շատ փոխվել, ինչն է շատ տպավորել ձեզ, որ դուք կպատմեք մի բան, որ ինձ կզարմացնի, իմ տարեկիցներին կզարմացնի, ավելի երիտասարդները, թեկուզ քաղաքի մեջ, թեկուզ ինչ որ մի բան տեխնոլոգիական առումով, որ շատ էական է փոփոխությունը։ Կարող եմ ասեմ, այն տարիներին, երբ որ ես ինձ բան արդեն սկսում եմ հիշել, դա մոտավորապես 50-ականների սկիզբներ, արդեն ինձ հիշում եմ։ Ստալինի մահվան օրը ես հիվանդ էի, տունը լաց էի լինում, Ստալինի մահվան օրը, որովհետև բոլոր մարդիկ դրսում լաց էին լինում։ Պատկերացնում եք, չէ, ինչ լավ։ Հիմա մենք շատ վատ ենք ապրել։ Ահավոր վատ ենք ապրել, ոչ թե մենակ մեր ընտանիքը, իմ պապան այն ժամանակ արդեն բժիշկ էր, բան, բայց ժողովուրդը վատ է ապրել, դա հաստատ վատ է ապրել։ Երբ որ մեր հացի ավտոն մեքենան գալիս էր հաց բերելու, բոլորը գցում են իրանց ներքև, որ հենց մեքենայից այդ հացը գնեն, հաց։ Հիմա մենք ինչ ենք, հիմա լավ ենք ապրում ավելի, քան այն ժամանակ։ Մի հատ կարևոր մի բան, մեր առաջադրանքը նա է, որ սրանից հետո ավելի լավ ապրենք, որ դուք արդեն որ հասնեք իմ տարիքի, ասեք, գիտեք, մենք 25 թվականին այնքան լավ չէինք ապրում, բայց այս թվականին չեմ ուզում, արդեն շատ լավ ենք ապրում։ Լավ ապրել նյութական բարեկեցության առումով, թե գիտակցական, որովհետև սրանից լավ էլ ինչ ապրենք, եթե մարդուն ինչ է պետք լավ ապրելու համար, գիտակցական նկատի ունեք։ Ոչ թե դա լավ ապրելը պիտի գիտակցես, որ լավ ես ապրում։ Եթե լավ ապրում ես, բայց չես գիտակցում, ես օրինակ գիտակցում եմ, որ մենք հիմա ավելի լավ ենք ապրում, որովհետև նայում եմ ինչ է կատարվում, ոնց է կատարվում, կան մարդիկ, որ վատ են ապրում, կան մարդիկ, որ շատ վատ են ապրում, եւ դրանք կարիք ունեն ուշադրության, բայց շատ բան փոխվել է, շատ բան փոխվել է։ Ես աշխատել եմ շտապօգնության վրա 2 տարի ժամանակին։ Այն ժամանակ շտապօգնության վրա, պիտի ասեմ, պրամիդոլի մեկ ամպուլան վաճառվում էր 10 ռուբլի։ Ես չեմ վաճառել իհարկե, բայց իմ գոլեգաներին ես գիտեմ, որ վաճառել են։ Ինչի, որովհետև վատ էին ապրում։ Հիմա փառք Աստծո այդ չկա։ Չկա այդ։ Հիմա որ բժիշկը ուզենա հավելյալ գումար չվերցնի, կապրի լավ։ Հավելյալ, նայեք, երկու ձև կա, կամ պիտի ավելի շատ աշխատի, կամ պիտի խաբվի պետությանը, երկու ձև կա, կամ սենց, կամ նենց։ Ես աշխատում եմ, ավելի շատ աշխատեմ։ Եթե դուք հարցնեք, այդ կարաք հարցնեք, քանի տեղ եմ ես աշխատում։ Քանի տեղ եք, քանի տեղ եք դուք աշխատում։ Համալսարանում կդասախոսեք հաստատ, արյունաբանական կենտրոնում։ Բանի առողջապահության ազգային ինստիտուտում։ Դե արյունաբանական կենտրոնում աշխատում եք, այդ միանշանակ հիմնական զբաղվածությունն է, էլի ինչ։ Արյունաբանական կենտրոնին աշխատում եմ, բայց իմ աշխատանքը արյունաբանական կենտրոնում դա ես խորհրդատուն եմ այսօրվա տնօրենին։ Ես տեղել եմ տնօրենը, բայց ոսկրածուծի ցողունային բջիջների դոնորների կենտրոնում մենք զբաղվում ենք ցողունային բջիջներով։ Այդ բջիջների մասին այդքան որ խոսում եմ, դա ինձ հոգեհարազատ բան է։ Մասնագիտական է։ Հա, մասնագետ։ Եվ մյուսը ես միջազգային կազմակերպության հետ, որը Գերմանիայում է, իրանց էքսպերտն եմ եւ տարբեր տեղեր գնում եմ, տարբեր տենց առաքելություններով դասավանդելու, խոսելու բան եւ դասախոսելու։ Սիրիայից սկսած մինչեւ Եվրոպա կամ այնտեղ կենտրոն, այսինքն հա, իհարկե, բայց եթե ես չանեմ, ավելի վատ կապրենք իհարկե։ Միանշանակ։ Մենակ մի տեղ աշխատելով այսօր դժվար է, շատ դժվար է։ Բայց հետաքրքիր է, որ դուք ձեր տարիքում ամեն դեպքում տարիքը ձեզ խոչընդոտ չի, գումար վաստակելու, ճամփորդելու, որևէ բան ձեր կյանքի որակում, ձեր կյանքի ընթացքում պակաս չէ։ Դուք տենց մտածեք։ Բայց ինչ որտեղ զգացնել տալիս է տարիքը։ Այո, հենց այնպես չի։ Ասում եմ հիմա իմ բանը սենց է, իմ ընտրությունն է դա։ Ես այդ տանեմ, բայց անեմ այն ինչ որ ուզում եմ անեմ։ Դե թողեմ, ասեմ լավ է։ Չեք հանձնվում։ Չէ։ Չեք էլ հանձնվելու։ Դե պահը որ եկավ ուզած չուզած։ բայց ինչքան կարող ենք պայքարենք, նաև սա է ձեր։ Այո, ինձ եթե հանեն լողավազանից, ես կլինեմ երջանիկ մարդ։ Դե լավ, մի ասեք։ Բայց տենց է։ Հետաքրքիր է։ Ժամանակը, ժամանակի զգացողությունը տարիների հետ փոխվում է, ավելի արագանում է ժամանակը, ավելի քիչ է։ Այ, շատ ճիշտ արագանում։ Երբ որ ես դպրոցում էի, մի տարի ինձ թվում էր մի ամբողջ 10 տարի։ Հիմա չէ, հիմա շատ արագ է։ Երեկ վեկացանք, այսօր արդեն նոյեմբերն է։ Ժամանակ ընդհանուր առմամբ բոլորիս համար է արագացել, թե տարիքի հետ է արագանում։ Տարիքի հետ է արագանում։ Ինձ տենց է թվում։ Իսկ ես մտածում եմ, որ ժամանակն է սկսել արագ պտտվել։ Չէ, այսինքն, չգիտեմ, չեմ կարող ասեմ, ինչ-որ մի բան կա ամեն դեպքում։ Նու, միգուցե տենց էլ է, ես չեմ ժխտում, ես ոչ մի բան չեմ կարող ժխտեմ չիմանալով, բայց իմ համար երևի տարիքի հետ է կապված, որովհետև աչքդ բաց ես անում, տեսնում ես արդեն։ Որ հիշեք ձեր որպես արդեն առողջապահության կազմակերպիչ, առողջապահության նախարար աշխատած ամենադժվար տարիներն էր, սպիտակի երկրաշարժներ, բարդ շրջանը, մութ, ցուրտ, այ որ այս շրջանը գա, որ հիվանդանոցներում էլ լույս չկար եւ ինչեր եք հաղթահարել։ Ես որ ասում եմ հիշողություններ, որոնք մեզ կտպավորեն, միայն դրականը չէ, նաև բացասականը։ Ես չեմ մտածել, թե ինչ պիտի հաղթահարեմ, ես մտածել եմ վատ չանեմ ավելի։ Մշկական ձևով։ Այո, այդ իմ հիմնական բանը դա եղել։ Իմ գործընթացներով չվատացնեմ, չվնասեմ համակարգին ու փորձել եմ տենց անել։ Երիտասարդների հետ ոնց եք շփվում։ Չտեսնված լավ։ Թոռնիկների հետ, ուսանողների, Դե իմ թոռնիկները երեքը ստեղ չեն, մեկն է ստեղ մենակ, ինքը հայ բանակի սպայ է, իմիջիայլոց ասեմ, թոռնիկս, իսկ երեքը, մյուս երեք աղջիկները բանում են, Գերմանիայում են, բայց եթե դուք ուզում եք իմանաք, թե երիտասարդները ինչպես են, Հա, հավասարի պես, մեծի դիրքերից։ Երբեք այդ մեծի դիրք ես երբեք ես չեմ սիրում դա։ Ես չեմ սիրում դա։ Ես ոնց որ զգում եմ, նենց էլ ցույց եմ տալիս։ Ինչ պլաններ ունեք առաջիկայի եւ քանի տարվա այն պլանները, 10, 20։ Ոչ մի տարվա պլան չունեմ ես։ Այսօրվա պլաններն ունեմ, այսօր ինչ եմ անելու։ Այսօրվա գործերը շատ են։ Այդ պլաններն ունեմ։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք, որ այդ գործերի մեջ ինձ էլ ժամանակ տվեցիք, այս զրույց ունեցանք։ Կա բան, որ չհարցրեցի, կա մի հետաքրքիր պատմություն, կա մի բան, որ կուզեք, որ մարդիկ իմանան, չասենք դաս քաղենք, դուք ասացիք, որ դասեր տալ, փորձ փոխանցել հնարավոր չէ, մարդը ինքը պիտի գա ինքնագիտակցության։ Ես կուզեմ իմանամ այն, ինչ որ մինչև հիմա չեմ իմացել։ Բայց գիտեք ինչը չգիտեք։ Դե որ չգիտեք, ոնց իմանաք, որ Բայց հաստատ կա այդ բաները, որ ոչ չգիտեմ, բայց այնց եմ ուզում իմանալ։ Հետաքրքրասեր եք, դա էլ է ասում են հետաքրքրասեր մնալը, լինելը։ Դե երեխային է, չէ, բնորոշ հետաքրքրասիրությունը։ Եթե մարդ հետաքրքրասեր է, ուրեմն կյանքի հանդեպ այդ ծարավը կա։ Այո, այո, ճիշտ է։ Հրաշալի է։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Կարծում եմ, որ էլի եթե հանդիպենք, էլի ունենալու ենք հոզակցության թեմա ու ամենտեղ մենք ասել ենք հիմնականը, բայց չենք խորացել դետալների մեջ, որ կարելի է։ Իհարկե, կարելի է շատ խոսել դրա մեջ, բայց ես ասում եմ, մարդը ինքն է ընտրում իր ճանապարհը։ Եվ լավի համար, եւ վատի համար պատասխանատու ենք մենք։ Եվ մեր դժվարությունների համար էլ ենք մենք պատասխանատու։ Եվ ամենակարևորը, պահպանեք ձեր այն բաժանվող բջիջները շատ, որ նրանք շատ եղան, ուրեմն ձեր շանսերը ապրել ավելի շատ են։ Հա, ես պիտի 100 տարի ապրեմ, շնորհակալ եմ։